Հալելույա, եկեք անցնեմ իմ այսօրվա թեմային, կփորձեմ կարճ լինեմ։ Ես այսօր ուզում եմ խոսենք մի քիչ աշակերտության մասին եւ այն գինը, որ մենք պիտի վճարենք աշակերտության համար։ Ամեն, որպես Քրիստոսի աշակերտներ։ Գիտես, սա էլ է իրականում կախված է ծարավի հետ, կախված Աստծուն փնտրելու հետ։ Այս չորեքշաբթի, երբ որ խմբակին հավաքված էինք, նորից լսեցի վկայություններ, որ տեսեք չգիտեի, բայց երբ որ լսում ես, քաջալերվում ես, մեր քույրերից մեկը այսօր այստեղ չի, բայց ասեց, որ Պենտեկոստեի ծառայության ժամանակ, մոտ 3 ամիս առաջ էր, Պենտեկոստեի ծառայության ժամանակ Սուրբ Հոգով մկրտվել էր։ Մինչև հիմա չգիտեի, դրա համար ասում եմ, որ երբ որ Տերը գործում է, վկայեք սիրելիներ։ Ամեն։ Մեր Լուիզան նույնպես Պենտեկոստեի ծառայության վերջում մոտեցավ եւ ասեց, ուզում եմ Սուրբ Հոգով մկրտվել։ Մենք առանձնացանք, այնտեղ աղոթեցինք եւ Տերը լեցրեց իրան եւ սկսեց լեզուներով խոսել եւ օրհնել Տիրոջը։ Նորից մի 2 ամիս առաջ, թե մի ամիս առաջ, երբ որ այստեղ կոնֆերանս ունենք նույնպես մի ուրիշ քույր, երբ որ վերջում աղոթք ունեցանք, եկել էր առաջ, երբ որ նրա համար աղոթել էինք, նույնպես Սուրբ Հոգով մկրտվել էր, բայց ես իմացա այս չորեքշաբթի օրը։ Փառք Աստծուն, գիտես ամեն բան ծարավից է, սիրելիներ գալիս, մարդու ծարավից եւ մարդու փափագից, Աստված երբեք, Հիսուսն ասեց ինձ մոտեցողին, ինձ մոտ եկողին երբեք չեմ մերժում, ամեն։ Հալելույա, եկեք կարդանք միտեղ Աստծո խոսքից Ղուկասի ավետարան 9-րդ գլխի 23 խոսքը Տեր Հիսուսի խոսքերն եւ աշակերտության պայմանը ամեն մեկիս ուղված եւ ամենքին ասում էր եթե մեկը կամենում է իմ ետևից գալ թող իր անձը ուրանա եւ ամեն օր իր խաչը առնի եւ իմ ետևից գա որովհետեւ ով որ կամենա իր անձը ապրեցնել կկորցնի նրան եւ ով որ իր անձը կորցնի ինձ համար նա կապրեցնի նրան Հալելույա, աշակերտության պայմանը, գիտենք, որ մենք կանչված ենք աշակերտներ լինելու, ամեն, մենք մեզ անվանում ենք քրիստոնյա, բայց մինչև որ քրիստոնյա բառը ծնվեց կամ ստեղծվեց, մենք գիտենք, որ առաջին դարում քրիստոնյաներին անվանում էին աշակերտներ, և անցավ ինչ-որ մի ժամանակ նոր սկսեցին անվանել քրիստոնյա, Երբեմն աշակերտ բառը ավելի շատ է մեզ հետ խոսում, սիրելիս, որովհետև Հիսուսը առաջին առաքյալներն էին կոչվում աշակերտներ, առաջին հավատացյալները բոլորը աշակերտներ էին կոչվում։ Եվ աշակերտը ավելի երբեմն խոսուն է մեր մտքին, ամեն, ավելի բաներ է մեզ փոխանցում, իհարկե քրիստոնյա բառը նույնպես ունի իր կարևոր միտքը, բայց շատերիս համար դա արդեն կարծես այնքան ենք ասել, որ սովորական է դարձել, բայց Հիսուսը մեզ կոչ արեց լինել աշակերտներ, և մենք գիտենք, որ աշակերտը մեկն է, ով ունի առաջնորդ, ունի ուսուցիչ, ունի վարդապետ, ամեն, ինչ որ մեկը, որից նա սովորում է, որին նա հետևում է, որին նա կրկնօրինակում է եւ փորձում է նմանվել, ամեն, եւ գիտեք այս ժամանակներում, երբ որ ասում էին աշակերտ, մենք մեր օրերի մեջ, երբ որ ասում ենք աշակերտ, մտածում ենք, որ օրինակ դպրոցի կամ երբ որ աշակերտ ես, դու պետք է նստես աթոռի վրա եւ ինչ որ մեկը քեզ քարոզի կամ դասավանդի կամ սովորեցնի եւ դու միայն լսես, բայց գիտես առաջին այս ժամանակներում առաջի դարի կամ ավելի առաջ կամ մի քիչ հետո աշակերտը մեկն էր, ով անընդհատ ամեն ժամանակ լինում էր իր վարդապետի հետ եւ ոչ թե միայն լսում էր նրան խոսքերը, այլ
իր կյանքը նմանեցնում էր նրան, հետևում էր նրան, փորձում էր անել այն, ինչ որ անում էր վարդապետը, փորձում էր մտածել այնպես, ինչպես վարդապետը, ունենալ ձեռք բերել այն արժեքները, որ վարդապետի մոտ էր, ուսուցչի մոտ էր։ Գիտես, նա գործնական այսպես ապրում էր եւ հետևում էր վարդապետին։ Եվ Հիսուս մեզ կոչ արեց իրեն հետևելու եւ աշակերտներ լինելու, բայց նաեւ դրեց սիրելիներ տվեց պայման, որը մենք կարդացինք այստեղ, որն ասում է եւ ամենքին ասում էր, եթե մեկը կամենում է իմ հետևից գա, իր անձը ուրանա եւ ամեն օր իր խաչը առնի եւ իմ հետևից գա, որտեւ ով որ կամենում է իր անձը ապրեցնել կկորցնի նրան եւ ով որ իր անձը կորցնի ինձ համար, նա կապրեցնի նրան։ Մենք տեսնում ենք այստեղ շատ հստակ, որ կա որոշակի գին, որ մենք պետքա վճարենք աշակերտության համար, կա որոշակի գին, որ մենք պետքա վճարենք մեր քրիստոնեական կյանքի համար, Քրիստոսին հետևելու համար։ Ամեն։ Գիտես, այս ժամանակները, որ մենք ապրում ենք, սիրելիներ, աշխարհը մարդուն սովորացնում է լինել հեշտասեր, ավելի մարդկությանը տանում են այսպես հեշտասիրության եւ մենք ականատես ենք այդ ամենին, մենք ապրում ենք դրա մեջ, տեխնոլոգիայի, այդ զարգացումը ամեն ոլորտների մեջ, իհարկե ոչ թե որ սրանք վատ բաներ են, ես սրա մասին չեմ խոսում, ամեն բան ունի իր առավելությունը, լավ կողմերը, բայց նաև ինչ-որ վատ կողմեր, ամեն, և վատ կողմերից մեկը սա է, որ մարդկանց տանում են հեշտասիրության, հեշտասեր մտածելակերպի, այսինքն ունենաս ինչ-որ բաներ, ունենաս ինչ-որ կամֆորտ, բայց առանց ջանք անելու, առանց գին վճարելու, ամեն, անգամ եթե նայենք 30 տարի առաջ, մենք տեսնում ենք շատ կենցաղային բաներ, առօրյա ապրելակերպի մեջ, շատ բաներ կային, որ ավելի դժվար էին, չէ, քան այսօր ամեն բան այսպես հեշտացված է, գիտես տանը եղած ինչ-որ ապրանքներից, այդ տեխնոլոգիաներից, մեքենայից վերցնենք, չգիտեմ ամեն բան, ավելի հեշտացված է, այսօր կարող ես տունը նստել և հեռախոսիդ վրա ինչ-որ մի քանի կոճակ սեղմել և քեզ քո տուն առաքում են ինչ-որ ուզես, ուտելիք, հագուստ, ինչ-որ սիրտը ցանկանա, իհարկե թե հնարավորություն ես ամեն, և սա օրինակներից մեկն է ուղղակի, բայց մենք տեսնում ենք, որ կյանքը կարծես ինչ-որ չափով ամեն բան գնում է հեշտասիրության, և երբեմն, քանի որ արդեն մենք սովորել ենք և մենք գնում ենք այս ճանապարհի մեջ, մենք այդպես նույնպես պատկերացնում ենք քրիստոնեական կյանքը, հոգևոր կյանքը և մոռանում ենք այս գին վճարելու սկզբունքը, որ Քրիստոս դրեց մեր առջև։ Գիտես, հեշտասիրությունը, սիրելիներ, նաև մարդուն տանում է ծուլության, ամեն, որքան որ դու հեշտասեր ես լինում, որքան որ ամեն ինչ քեզ այսպես հեշտությամբ տրվում է, անում ես առանց ինչ-որ ջանք թափելու, առանց ինչ-որ բանի, դա ձևավորում է իմ ու քո մեջ ինչ-որ ծուլություն։ Եվ մենք տեսնում ենք, որ ծուլությունն էլ տանում է հոգևոր առումով աղքատության։ Աստծո խոսքը խոսում է ծուլության մասին, սիրելիներ։ Առակաց գիրքը ասում է, որ ծույլ մարդու այգու մոտով անցա և տեսա, որ այգու պարիսպը քանդված էր, դարպասները վերջը տեղում չէին, այգու մեջ ամենը չորացած էր, փուշ ու տատասկ էր բուսնած, այսինքն ոչ մի այսպես ախորժելի բան չկար, ոչ մի կայուն ու կանգուն բան չկար, ոչ մի բարգավաճող բան չկար։ Ծույլ մարդու այգին է նկարագրում առակաց գիրքը։ Տեր Հիսուսը խոսում է մի ուրիշ առակ այն մարդը, որ տունը շինեց ժայռի վրա, իմաստունը, և ասում է հիմարը, որ տունը շինեց ավազի վրա։ Ինչի համար, սիրելիս, և խոսում է երկուսի հետևանքի մասին,
որ ժայռի վրա շինածը ամուր մնաց, եկան փոթորիկներ, քամիները, չէ, բայց ամուր մնաց, իսկ ավազի վրա շինած տան վրա նույնպես եկան քամիները, փոթորիկները, եւ նա ասում է, որ կործանվեց այդ տունը։ Հիմա ինչի համար էր այն մեկը շինել ավազի վրա, որովհետև հեշտասիրության այդ մտածելակերպով էր վարվում եւ առաջնորդվում, ինչի համար ջանք թափեմ, ինչի համար ես բարձրանամ այդ ժայռը, ինչի համար ավելի շատ հոգնեմ, ինչի համար ավելի շատ ժամանակ ծախսեմ, ինչի համար իմ կոմֆորտը զոհաբերեմ, ինչ որ ուրիշ բաներ զոհաբերեմ, հենա ավազի վրա կսարքեմ։ Մենք տեսնում ենք այդ հեշտասիրության կամ ծուլության սկզբունքի վրա կառուցված բաները նույնպես հեշտությամբ էլ վնասվում են, ապականվում են։ Ամեն։ Մի ուրիշ առակում Տեր Հիսուսը խոսած իմաստուն կույսերի եւ հիմար կույսերի մասին։ Իմաստունները ունեին լապտերներ իրենց հետ եւ լապտերների մեջ ունեին յուղ, սիրելիներ։ Իրենց հետ ունեին յուղ եւ կային հիմարները, որոնք նույնպես ունեին լապտերներ, բայց իրենց հետ չունեին յուղ։ Եվ երբ որ եկավ Փեսան, երբ որ մի քիչ ուշացավ, նրանց լապտերների յուղը պակասեց, նրանց ճրակը հանգեց եւ այլևս լույս չկար, որ դիմավորեին Փեսային եւ նրանք դուրսը մնացին։ Մենք տեսնում ենք նորից հեշտասիրության, որովհետեւ նրանք ջանք չէին արել յուղ հավաքելու։ Նրանք սովորել էին այդ հեշտասեր ընթացքին, գին չէին վճարել յուղ հավաքելու։ Ամեն։ Եվ երբ որ դա պետք եկավ նրանց, ճակատագրական անգամ եղավ նրանց համար։ Գիտես, հաճախակի երբ որ մենք լսում ենք գին վճարելու մասին, հաճախակի մեր մեջ գալիս է այս միտքը, որ դե Քրիստոս չէ, որ Քրիստոս ինքը վճարել է գինը, չէ որ Հիսուսն ինքը վճարել է գինը մեզ համար։ Ինչի համար ես պետք է գին վճարեմ, չէ որ Հիսուսն իր կյանքը տվել է ինձ համար։ Իհարկե որ Հիսուսն իր կյանքը տվել է ինձ համար եւ քեզ համար։ Իհարկե որ Հիսուսը խաչի վրա վճարել է գինը, սիրելիներ։ Վճարել է այն գինը, որով որ մեր մեղքերը ներվում են, վճարել է այն գինը, որով որ մենք Աստծո առաջ արդար ենք հռչակվում, վճարել է այն գինը, որով որ մենք փրկվում ենք կորստից եւ հավիտենական կյանք ենք ձեռք բերում ձրիաբար։ Ամեն։ Հիսուս վճարել այդ ամենի գինը մեր փոխարեն։ Մեր ցավերի եւ հիվանդությունների գինը նույնպես խաչի վրա վճարել է։ Բայց գիտես, կա քրիստոնեական ընթացքը, սիրելիներ։ Կա Քրիստոսին հետևելու այս ընթացքը, ճանապարհը, որի համար որ մենք պետք է գին վճարենք։ Ամեն։ Սա կապ չունի փրկության հետ, սա կապ չունի ինչ-որ ուրիշ բաների, բայց եթե մենք ուզում ենք հաղթական լինել, եթե մենք ուզում ենք ճեղքող լինել հոգևոր կյանքի մեջ, եթե մենք ուզում ենք բարձրանալ, եթե մենք ուզում ենք աճել, եթե մենք ուզում ենք, սիրելիներ, Աստծո փառքը մեր կյանքերի մեջ տեսնել, եթե մենք ուզում ենք փոխվեն մեր կյանքերը, ինչ որ առումով, փոխվեն մեր սրտերը, ամեն, եթե մենք ուզում ենք ազատագրվենք ինչ որ բաներից, որոնք դեռ մեզ կամ Տիրոջը հաճելի չեն, այդ բաների համար մենք պետք է գին վճարենք։ Ամեն։ Տեսեք, ընդհանրապես կյանքի բոլոր ոլորտներում ինչքան էլ որ կյանքը այսպես հեշտացրել են շատ առումներով, բայց մյուս կողմից էլ կա մեկ ուրիշ ճշմարտություն, որ այս կյանքի մեջ էլ որքան որ դու ուզում ես ճեղքես, բարձրանաս, բարգավաճես, հաղթող լինես, դու պետք է գին վճարես, ամեն, ցանկացած ոլորտի մեջ։ Հա, մենք պետք է գին վճարենք։
Դա կլինի ուսման մեջ, դա կլինի աշխատանքի մեջ, դա կլինի բիզնեսի մեջ, դա կլինի ցանկացած մթնոլորտի, որքան եթե դու ուզում ես, եթե քո նպատակը կամ քո տեսիլքը որքան բարձր է, այնքան մեծ գին դու պիտի վճարես։ Ամեն։ Եթե մեկը ուզում է օրինակ սրտի խիրուրգ լինի, հա, ինչ որ այսպես բարձրակարգ պրոֆեսոր բժիշկ լինի, նա պետքա տարիներ գին վճարի, նա պետքա տարիներ սիրելիներ սովորի, հա, 10-12 տարի նա պետքա սովորի, նա պետքա իր կյանքից տա, իր ժամանակից տա, իր շատ հաճույքներից զոհաբերի, շատ բաներից նա պետքա զոհաբերի եւ նվիրի իր կյանքը, որպեսզի հասնի այդ նպատակին։ Ամեն, որքան բարձր է քո նպատակը, այդքան մեծ գին դու պիտի վճարես։ Եթե մեկ ուզում է բիզնեսի ոլորտում հաջողված լինի, մեծ այսպես կազմակերպություն ունենա, մեծ բիզնեսմեն լինի, շատ գումարներ աշխատի, նույնպես նա պիտի մեծ գին վճարի։ Եթե մեկ ուզում է սպորտի մեջ հաջողություններ ունենա, հայտնի լինի, ճեղքում ունենա, նա պետք է մեծ գին վճարի։ Ամեն։ Այն հայտնի օրինակ սպորտի չեմպիոններին, երբ որ լսում ես երբեմն նրանց կյանքը, նրանց պատմությունը, եւ երբ որ իրենց արդեն փառքի այդ դիրքից խոսում են անցյալի մասին, նրանք պատմում են այն մեծ գինը, որ վճարել են այդտեղ հասնելու համար, այն բոլոր զրկանքները, որ քաշել են այդտեղ հասնելու համար։ Եվ տեսեք զուգահեռ նրան, որ շատ մնացած առումներով կյանքը կարծես հեշտացնում են տեխնոլոգիայի այդ բոլոր մնացած, բայց կա նաև այս մի ճշմարտությունը, որ որքան ուզում ես ճեղքես եւ բարձրանաս եւ քո նպատակները մեծ են, այնքան մեծ գին դու պիտի վճարես։ Եվ սիրելիս, չգիտես ինչու մենք հոգեվոր կյանքի մեջ կարծես մի կողմ ենք դնում այս ճշմարտությունը։ Մենք ուզում ենք Աստծո փառքը տեսնենք, մենք ուզում ենք Աստծո զորությունը տեսնենք, մենք ուզում ենք Տիրոջ օրհնությունը տեսնենք, Տիրոջ առաջնորդությունը տեսնենք, գերբնական գործերը տեսնենք, Սուրբ Հոգու պարգևները տեսնենք։ Մենք ուզում ենք մեր կյանքերը փոխված տեսնենք, մյուսների կյանքերը փոխված տեսնենք, շատերին ուզում ենք տեսնենք Աստծո մեջ։ Բայց չգիտես ինչու, մենք չենք ուզում գինը վճարել։ Գիտես, Պողոսը խոսում է պատերազմի մասին, ամեն, Պողոս առաքյալը խոսում է հոգևոր կյանքի պատերազմի մասին։ Եվ իր կյանքի վերջում, երբ որ Տիմոթեոսին գրում ասում է, պատերազմս պատերազմեցի, հավատքս պահեցի, չէ, ընթացքս կատարեցի։ Գիտես, եթե կա պատերազմ, սա արդեն խոսում է նրա մասին, որ դու պետք է ինչ-որ գին վճարես, որ դու պետք է պայքարես։ Եթե կա պայքար, ուրեմն պայքարի մեջ կա այդ գին վճարելու խորհուրդը, տրամաբանությունը, ամեն։ Այսինքն մենք չենք կարող միայն ասել, որ Հիսուս մեզ համար գին է վճարել եւ մենք ուղղակի ավտոմատ կերպով շատ բաներ մեր կյանքի մեջ այսպես կլինեն։ Ամեն, մենք չենք կարող սիրելիներ բազմոցին նստել եւ Սուրբ Հոգու պարգևներով լցված լինել։ Մենք չենք կարող Աստծո երեսը չփնտրել եւ նրա զորության մեջ քայլել։ Ամեն։ Մենք չենք կարող Աստծո հետ չհաղորդակցվել եւ լավ իմաստով ազդեցիկ լինել մյուսների կյանքերի մեջ։ Գիտես, կա գին վճարելու սիրելիներ։ Հաճախակի մենք երբ որ խոսում ենք, այսպես հիշում ենք, հա, մեջ բերում ենք առաջին դարի եկեղեցին եւ ասում ենք որքան զորավոր էր այդ եկեղեցին, որքան շատ էր Տերը գործում այդ եկեղեցում, որքան հրաշքներ էին լինում այնտեղ, կույրերը տեսնում էին, կաղերը քայլում, մեռելները հարություն էին առնում, ավետարանը քարոզվում էր, մարդիկ հարյուրներով եւ հազարներով ապաշխարում էին։
Բայց գիտես գաղտնիքներից մեկը որն էր, որ առաջին եկեղեցին գին էր վճարում, սիրելիներ։ Առաջին եկեղեցին ուներ մեծ ընծայում Տիրոջը եւ գին էին վճարում անգամ մինչեւ իրենց կյանքերը պատրաստ էին տալու։ Ամեն։ Եկեք մի տեղ էլ կարդանք Աստծո խոսքից Հռոմեացիս թղթում գրված 12-րդ գլխի առաջին խոսքը Հռոմեացիս 12-ի 1-ը Արդ Աստծո ողորմածությամբ աղաչում եմ ձեզ եղբայրներ, որ ձեր մարմինները մատուցեք կենթանի զոհ, սուրբ եւ աստվածահաճո, դա է ձեր հոգեվոր պաշտամունքը։ Հալելույա։ Պողոս առաքյալի աղոթքն է, փափագն է եւ Աստծո փափագն է ամեն մեկիս համար։ Աղաչում եմ ձեզ եղբայրներ եւ նաեւ քույրեր, որ ձեր մարմինները, ձեր անձերը ներկայացնեք Աստծուն, մատուցեք Աստծուն որպես կենթանի զոհ, որ դա է ձեր հոգևոր պաշտամունքը։ Հալելույա։ Գիտես, Աստված մեզ կոչ անում ինձ եւ քեզ սիրելիս, որպիսի զոհաբերված կյանք ունենանք նրան։ Ամեն։ Դրա համար Տեր Հիսուսն ասում էր, եթե մեկը իր անձը չուրանա եւ ինձ չհետևի, նա չի կարող ինձ աշակերտ լինել, որտեվ նա ով ուզենա իր անձը ապրեցնել կկորցնի եւ նա ով ուզենա իր անձը, նա ով կորցնի իր անձը, նա կապրեցնի իր անձը իրականում։ Սա Աստծո արքայության սկզբունքներից մեկն է նորից, որ մեր տրամաբանությանը միգուցե չի համապատասխանում, բայց Տեր Հիսուսը գիտես խոսում այս մասին, որ երբ որ մենք մեր անձերը զոհաբերում ենք նրան, նվիրում ենք նրան եւ ընծայում ենք նրան մեր սրտերը, իրականում սիրելիներ Աստծո զորությունը, Աստծո փառքը սկսում է ավելի զորավոր կերպով գործել մեր կյանքերի մեջ։ Ամեն։ Այո, Հիսուսը եղավ ամենամեծ զոհը։ Հիսուսը իր կյանքը տվեց մեզ համար։ Բայց կա բաներ սիրելիս երկրի վրա, որ մենք կարիք ունենք, նույնպես մեր կյանքերը ընծայելու Տիրոջը։ Եվ սա ասում եմ ոչ թե սա մեր փրկության համար է, ոչ թե ինչ որ ուրիշ բաների, այլ եթե մենք ուզում ենք հետք թողնենք երկրի վրա, եթե մենք ուզում ենք որպես քրիստոնյա ազդեցիկ լինենք, եթե մենք ուզում ենք պտղաբեր լինենք սիրելիներ, եւ Աստծուն փառավորենք, Հովհաննեսի 15 գլխում Հիսուսն ասում է. գնացեք եւ պտուղներ բերեք եւ սրանով հայրը կփառավորվի։ Եվ գիտես գաղտնիքը որն է այդ պտղաբերության նույնպես 15-րդ գլխում ասում է. նա ով բնակվում է իմ մեջ եւ ես նրա մեջ, նա պտղաբեր կլինի, նա շատ պտուղներ կբերի։ Գիտես երբ ենք մենք բնակվում Քրիստոսի մեջ, երբ որ մենք զոհաբերվում, նվիրվում ենք նրան, ընծայվում ենք նրան, երբ որ գին ենք վճարում։ Հաճախակի սիրելիներ, այս առաջին մասը մենք անում ենք։ Հիսուսն ասեց, եթե ես բնակվեմ նրա մեջ, եւ նա էլ բնակվի իմ մեջ։ Գիտես, այս առաջին մասը մենք անում ենք։ Հիսուս բնակվում է մեր սրտերում, Հիսուս բնակվում է մեր կյանքերի մեջ։ Այո, մենք Հիսուսին ընդունում ենք որպես մեր Տերը եւ մեր Փրկիչը, որպես մեր առաջնորդը, որպես մեր պաշտպանը, որպես մեր կյանքի Տերը, այսպես ասած։ Մենք ընդունում ենք։ Այո, մենք ընդունում ենք նրա խաչի վրա կատարած գործը։ Ընդունում ենք նրա զոհը, ընդունում ենք նրա ներումը, ընդունում ենք նրա բժշկությունը եւ այն բոլոր օրհնությունները։ Գիտես, բայց կա երկրորդ բաժինը։ Հիսուսն ասեց, ես ձեր մեջ, բայց դուք էլ իմ մեջ։ Հալելույա։ Նաև կարիք կա
պտուղ բերելու համար այս երկու պայմանը կա։ Ես լինեմ ձեր մեջ, բայց դուք էլ պետք է լինեք իմ մեջ։ Եթե միայն ես ձեր մեջ լինեմ, եւ դուք ընդունեք ինձ միայն փրկիչ, միայն որպես բժիշկ, միայն որպես պաշտպան, որպես առաջնորդ, դա բարի է եւ լավ է, բայց պետք է նաեւ դուք լինեք իմ մեջ եւ տեսնեք ինձ որպես ձեր կյանքի Տեր, որպես ձեր կյանքի առաջնորդ, որպես ձեր կյանքի վարդապետ, ուսուցիչ։ Ամեն։ Եվ ձեր կյանքերը զոհաբերեք, որպիսի պտուղ բերեք եւ հայրը փառավորվի։ Երեք խոսում է երիտասարդների հետ Գասլյան ջան, որ Աստված ունի ծրագիր, երեք երիտասարդական ունենք այստեղ եւ երիտասարդների հետ խոսում ենք այս թեմայով, որ Աստված ծրագիր ունի ամեն մեկիս կյանքի մեջ, որ Աստված նպատակներ եւ երազանքներ ունի ամեն մեկիս կյանքի մեջ, սիրելիներ։ Ամեն։ Աստված մեզ ընտրեց ոչ թե ուղղակի ընտրելու համար, Աստված մեզ ընտրեց մեզանով ինչ-որ բան անելու համար, ամեն, ընտրեց, որովհետև մեզ հետ կապված Աստված երազանքներ ու ծրագրեր ունի։ Գիտես, ես ասում եմ երիտասարդներին այս օրինակը, որ երբ որ դու գնում ես խանութ, եւ շորի խանութ օրինակ, եւ գիտես, այնտեղ հարյուրավոր շորեր կան, եւ դու գնում ես քեզ ինչ-որ հագուստ գնելու, եւ այդ հարյուրավոր շորերից դու ընտրում ես ինչ-որ մեկը քեզ համար։ Եվ հատկապես եթե թանկ գին ես վճարում այդ հագուստի համար, եւ այդ գումարն էլ դու հեշտությամբ չես վաստակել, գիտես դու այդ շորը չես բերի եւ շպրտի տանը գետնին, չես բերի շպրտի կամ գարդիրոբից կախես եւ ամիսներով նրա մասին չմտածես էլ։ Այդպես չի, չէ՞ սիրելիներ, երբ որ դու գնում ես եւ այդ հարյուրավոր, հազարավոր շորերից ընտրում ես ինչ-որ մեկը եւ նա թանկ արժի քեզ համար եւ դու մեծ գին ես, մեծ ջանք ես դրել այդ գումարը ունենալու, գիտես դու ուրախությամբ հագնում ես այն։ Դու զգուշ ես լինում, որպեսզի չկեղտոտվի, չճղվի, դու պատվական տեղեր ես դու գնում այդ հագուստը հագած։ Եվ նա թանկ է լինում ինչ-որ առումով քեզ համար։ Գիտես, Աստծո խոսքը ասում է, որ շատերը կանչված են, բայց քչերը ընտրված։ Այո, բոլոր մարդկությունը կանչված է, եւ Տերը կանչում է փրկության բոլորին։ Բայց Աստված իր խորհրդի մեջ, սիրելիներ, ընտրեց ինձ ու քեզ։ Ընտրեց, որտեվ մենք միգուցե մեր սրտերը բացեցինք մի քիչ Աստծուն, լսեցինք նրա կանչը, լսեցինք նրա ձայնը եւ Տերը մեզ ընտրեց եւ բերեց եւ հաստատեց իր արքայության մեջ, բերեց եւ հաստատեց իր լույսի մեջ, բերեց հաստատեց իր այգու մեջ, մեզ տնկեց, իր վրա մեզ տնկեց, որտեվ Քրիստոսի ինքն է որդատունկը եւ մեզ որպես ճյուղեր տնկեց իր վրա։ Եվ ինչ եք մտածում, Աստված այդպես հեշտ մեզ ձեռք բերեց, սիրելիներ։ Աստված իր միածին որդուն տվեց մեզ ձեռք բերելու համար։ Ամեն։ Աստված մեծ գին վճարեց ինձ ու քեզ ձեռք բերելու համար։ Մեծ գին վճարեց, որպեսզի մենք որդիները լինենք նրա։ Եվ դրա համար Տերը ուղղակի մեզ չբերեց պահելու, հա, որպես այսպես թանգարան մենք չենք եկել, սիրելիներ։ Աստծո արքայությունը թանգարան չի, ուղղակի մենք գանք եւ այդպես լինենք որպես թանկարժեք, ինչպես թանգարանում է, ինչ-որ թանկարժեք իրեր են դրված։ Աստված մեզ կանչեց, ընտրեց, մեծ գին վճարեց մեզ համար եւ գիտես Աստված բերեց իր արքայության մեջ եւ Աստված նպատակներ ու երազանքներ ունի մեր համար։ Մեզ հետ կապված, անհատապես ամեն մեկիս հետ կապված, ես հավատում եմ սրան, սիրելիս։ Աստված անհատապես ամեն մեկի հետ կապված ծրագիր եւ երազանք ունի։ Ամեն։ Երբ որ Տերը կանչեց եւ գին վճարեց, ուղղակի չարեց, որ փրկի եւ վերջ։
այլ Աստված ունի ծրագրեր։ Երեմիայի մեջ ասում է, ես խորհուրդներ ունեմ ձեզ հետ կապված։ Ես ծրագրեր ունեմ ձեզ հետ կապված։ Բայց գիտես, հենց պայմաններից մեկը, որպեսզի Աստված այդ ծրագրերը իրականացնի, որպեսզի մենք մտնենք Աստծո այդ երազանքների եւ ծրագրերի մեջ, սիրելիս, գին վճարելն է։ Մենք պետքա պատրաստ լինենք ինչ-որ գին վճարելու Տիրոջը։ Մենք պետքա չսիրենք հեշտասիրությունը, չլինենք հեշտասեր հոգևոր կյանքի մեջ, չլինենք հեշտասեր հոգևոր ընթացքի մեջ։ Ամեն։ Եթե մենք ուզում ենք սիրելիներ լինենք մարդիկ, ովքերս որ կտեսնենք նախ եւ առաջ մեր կյանքերում փոփոխություններ եւ հետո մեր միջոցով փոփոխություններ, եթե մենք ուզում ենք Սուրբ Հոգու զորությունը տեսնել մեր կյանքերի մեջ, Սուրբ Հոգու պարգևները տեսնել մեր կյանքերի մեջ, մենք պետքա պատրաստ լինենք գին վճարելու։ Ամեն։ Ես նայում եի, գիտես, ջանք անել այս բառը նոր կտակարանի մեջ 30-ից ավել անգամներ գրված է ջանք արա։ Ջանք բառը 30-ից ավել։ Եվ սա ինչ-որ մի բան նշանակում է մեզ համար։ Ամեն։ Պողոսն է գրում իր թղթերի մեջ, Պետրոսն է գրում իր թղթերի մեջ, Հիսուսը խոսեց այս մասին, մնացած առաքյալները խոսեցին այս մասին։ Գիտես, մենք ջանք չենք անում, նորից եմ կրկնում, փրկության համար։ Փրկությունը ձերի պարգև է, բայց հաղթական հոգևոր կյանքի համար, զորավոր հոգևոր կյանքի համար, Աստծո ծրագրերը եւ երազանքների մեջ քայլելու համար, հոգևոր կյանքի մեջ ինչ-որ ձեռքբերումներ ունենալու համար, ճեղքումներ ունենալու համար, սիրելիս, ազդեցիկ մարդիկ լինելու համար, մենք կարիք ունենք ջանք անելու։ Ամեն։ Մենք կարիք ունենք գին վճարելու։ Հիմա կասես, ի՞նչն է ջանքը կամ լավ ոնց պիտի այդ ջանքը անեմ։ Նորից վերադառնանք այն խոսքին, ինչ որ պատգամից առաջ ասեցի, քո ներսի ծարավը։ Գիտես, քո ներսի փափագը շատ որոշիչ է։ Նախքան ջանքին հասնելը, ներսումդ պետքա թույլ տաս, պետքա առաջանա փափակ Տիրոջ հանդեպ։ Եվ եթե դու վերստին ծնված ես, եթե դու ճաշակել ես Աստծո սերը, եթե դու հասկացել ես Քրիստոսը ինչ արել քեզ համար, դու չես կարող փափակ չունենալ, սիրելիս։ Ամեն։ Դու չես կարող փափակ ու ծարավ չունենալ դեպի Տերը։ Ինչպես Պետրոսն ասում էր, Տեր ուր գնանք քեզանից են կողմ։ Տեր ուր գնանք քեզանից հեռու, երբ որ Հիսուսն աշակերտներին ասեց, ուզում եք դուք էլ գնացեք։ Պետրոսը ճաշակել էր մի բան, ուր գնանք Տեր, ինչ որ քո մեջ ճաշակել եմ, ուրիշ տեղ ես չեմ գտնում դրանից, ուրիշ տեղ չեմ գտել դրանից, ուր պիտի գնամ քեզանից հեռու, որ ստանամ այն ինչ որ դու ես ինձ տալիս։ Եվ ասես, Տեր, ես քո ոտքերի մոտ պիտի մնամ, եւ քո կյանքի խոսքերը պիտի լսեմ, եւ քեզ պիտի հետևեմ։ Երբ որ Պողոս առաքյալը հանդիպեց Հիսուսին, տեսավ նրա փառքը եւ ընկավ ձիուց Դամասկոսի ճանապարհին, նույնպես երբ որ ճաշակեց Քրիստոսի սերը, նա հոգով ուղակի տեսավ Քրիստոսի սերը, Քրիստոսի կատարած գործը եւ զոհը, գիտես, հաջորդ խոսքերը սա են, ինչ պիտի անեմ Տեր քեզ համար։ Նա միանգամից փափագով լցվեց Տիրոջ փառավորելու, Տիրոջը մեծարելու, Սուրբ Հոգով լցվելու, Տիրոջ կամքի մեջ լինելու, միանգամից փափագով լցվեց այդ ջանքը անելու, գինը վճարելու, Տեր ինչ անեմ քեզ համար։ Գիտես, երբ որ ասում ես ինչ անեմ, դու հասկանում ես, որ քեզանից, եթե ինչ որ մի բան պահանջվի, դու պետքա գին վճարես այդ անելու համար։ Ամեն։
Այսինքն երբ որ դու ասում ես ինչ անեմ, նշանակում է դու պատրաստ ես այդ գինը վճարելու նույնպես։ Վերստին ծնունդը, Տիրոջ սերը ճաշակելը, Տիրոջ հետ հանդիպումը արդեն քո մեջ ծնում է այդ փափագը, ներքին փափագը եւ ծարավը։ Հետո քո մեջ գալիս է տեսիլքը, Աստծո ծրագրերի, Աստծո խորհուրդների, Աստծո ճանապարհների գալիս է տեսիլքը։ Գիտես Դավիթը երբ որ լցված էր Աստծո սիրով, երբ որ լցված էր Տիրոջ ներկայությունով, Աստծո սերը ճաշակած լինելով, գիտես նրա մեջ ծնվեց այս տեսիլքը. Տեր, ես պիտի տուն շինեմ քեզ համար, ես պիտի վայր շինեմ քեզ համար, որտեղ որ քո փառքը պիտի բնակվի։ Ծարավից ու փափագից հետո գալիս է տեսիլքը, սիրելիներ։ Երբ որ ծնվում է տեսիլքը, դու սկսում ես ջանք անել արդեն։ Տեսիլքից նոր ծնվում է ջանքը, դու սկսում ես ջանք գործադրել տեսիլքին հասնելու համար։ Երբ որ Դավիթի մեջ ծնվեց տեսիլքը Տիրոջ համար տուն կառուցելու, նա սկսեց հավաքել ամբողջ այն ինչ որ անհրաժեշտ էր այդ տունը կառուցելու։ Իհարկե նա չկառուցեց, նրա որդին Սողոմոնը շինեց տունը, բայց գիտես մենք կարդում ենք, որ երբ որ Դավիթը վերջին խոսքերն է խոսում իր որդու հետ, ասում է ես հավաքել եմ այն բոլորը, արծաթը, ոսկին, ամեն ինչը, ինչ որ պետք է Տիրոջ տունը կառուցելու համար։ Քեզ մնում է միայն վերցնես եւ սկսես կառուցել։ Երբ որ գալիս է տեսիլքը հոգեվոր, դու սկսում ես ջանք անել, գործի դնել, գին վճարել, որպեսզի հասնես տեսիլքի իրականացմանը։ Ամեն։ Օրհնյալ լինի Տերը։ Սիրելիներ, եկեք լինենք գին վճարող մարդիկ։ Գիտես ինչպես ասեցի, աշխարհը նույնպես տարբեր ոլորտների մեջ, եթե մենք ուզում ենք բարձրանանք, ճեղքենք, ձեռքբերումներ ունենանք, մենք այո գին ենք վճարում։ Մենք պատրաստ ենք լինում գին վճարելու։ Ամեն։ Եկեք Աստծո համար հոգևոր կյանքի մեջ նույնպես լինենք նախանձավոր, նույնպես լինենք գին վճարող մարդիկ։ Հաճախակի մենք ասում ենք, որ ամեն բան հավատքի միջոցով է լինում։ Եվ իհարկե ես ասում եմ ամեն։ Առանց հավատքի անհնարին է հաճելի լինել, առանց հավատքի անհնարին է, որ Տերը անհնարին միգուցե սխալ ասեցի, բայց հավատք այն հիմքն է, որի վրա որ Տերը գործում է, հա։ Չսահմանափակենք Տիրոջը հավատքի մեջ, բայց դա այն կարևոր հիմքն է, որ Տերը գործում է։ Բայց գիտես այդ հավատքն էլ սիրելիս, իմ ու քո մեջ չի ուղղակի այսպես զորանում, աճում, մեծանում, տանը բազմոցին նստած, հեռուստացույցի առջև, հեռախոսների առջև։ Ամեն։ Գին պիտի վճարենք, սիրելիներ, ժամանակ անցկացնենք Աստծո հետ, ներքին սենյակ ունենանք, փոխհարաբերություն, Սուրբ Հոգուն փափագել։ Գիտես Պողոս առաքյալ ասում է պարգևներին նախանձավոր եղեք, ջանք արեք, որ մարգարեանաք։ Նույնպես այս ջանք բառը գրված է մարգարեանալու մասին։ Ջանք արեք, այսինքն փափագեք, փափագեք Սուրբ Հոգու զորությանը, փափագեք Աստծո պարգևներին, փափագեք Տիրոջ ներկայությանը, Տիրոջ շարժին ձեր կյանքերի մեջ։ Եկեք կանգնենք ոտքի։ Հալելույա։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը։
Եկեք թույլ տանք սիրելիներ, որպեսզի Աստված մեր սրտերի մեջ բարձրացնի ծարավը, ավելացնի ծարավը, որը մեզ կտանի նվիրման, զոհաբերման, որը մեզ կտանի ընծայման, որը մեզ կտանի այդ գին վճարելու։ Գիտես, եթե ծարավ չկա, դու գին էլ չես վճարի։ Ես խոսեցի ծարավի մասին սկզբում։ Եվ եկեք այս հիմքի վրա, սիրելիներ, ստեղից սկսենք։ Սկսենք ծարավից։ Սկսենք եւ ասենք Տեր, եթե զգում ես, եթե տեսնում ես, որ քո սրտում պակասել է ծարավը Տիրոջ հանդեպ։ Գիտես, սիրելիս, ծարավի պակասելը երբեմն չերևացող է լինում։ Երբ որ ծարավը գնում է քո սրտից, գիտես, շատ ժամանակ աննկատ է լինում։ Ես ինձ եղել է ժամանակներ եւ երբ ես ինձ բռնացրել եմ, երբ Տիրոջ այցելությունն է եկել, ինչ որ մի բան ա եղել, ես ինձ բռնացրել եմ, որ ծարավս պակասել է, հետաքրքրությունս գնացել է, ընծայումս պակասել է։ Գիտես, դա շատ աննկատ է երբեմն լինում։ Քեզ թվում է, թե ամեն բան կարծես նորմալ է, ամեն բան իր ընթացքի մեջ է, ամեն բան կարծես տեղում է։ Բայց Աստված մեկ էլ գիտես ցույց է տալիս, որ ծարավդ գնացել է, ծարավդ պակասել է։ Կերպարանքը կա, բայց զորությունը գնացել է։ Եկեք խնդրենք Տիրոջը, եկեք մեր ձայները բարձրացնենք, մեր սրտերը բացենք, սիրելիներ։ Թույլ տանք, որ Աստծո հոգին ուղղակի գործի, Աստված կենթանի է, ամեն։ Մենք հավատացյալ ժողովուրդ ենք այստեղ եւ հավատում ենք, որ Տերը կենթանի է։ Ամեն։ Մենք նրա անունի համար ենք եկել այստեղ։ Մենք չենք եկել իրար համար, թեև Աստծո սիրով, այո, մենք իրար սիրում ենք, հարգում ենք, պատվում ենք, բայց մենք եկել ենք Տիրոջ համար այստեղ։ Նրա հոգին է մեզ միաբանել այստեղ։ Նրա հոգին է մեզ կանչել այստեղ։ Եվ գիտես, ինձ ու քեզ համար սա լավ առիթ է, որպեսզի թույլ տանք Սուրբ Հոգին հպվի ինձ ու քեզ, որպեսզի թույլ տանք Սուրբ Հոգին մեր ծարավը նորոգի, մեր ներսի կրակը բորբոքի։ Ամեն։ Որտև այդտեղից կսկսի, սիրելիներ, այդտեղից դու պատրաստ կլինես, ծարավը քեզ կբերի այն վիճակին, այն կարգավիճակին, այն դիրքին, որ դու կսկսես գին վճարել։ Գիտես, երբ որ ծարավ չկա, պարգևներն էլ քեզ հետաքրքիր չեն, պտուղներն էլ քեզ հետաքրքիր չեն, քո կյանքի փոփոխություններն էլ հետաքրքիր չեն, մարդկանց կյանքերի փոխվելն էլ հետաքրքիր չեն, սիրելիս։ Գիտես, տեսիլքդ գնում է քո առջևից, երբ որ ծարավ չունես, բայց երբ որ ծարավը գալիս է, բացվում է քո առաջ մի տեսարան, եւ դու սկսում ես տեսնել Աստծո իրականությունը։ Հիշում եք, մի քանի կիրակի առաջ մենք խոսում էինք Աստծո իրականության մասին։ Հալելույա։ Եկեք մեր ձայները ուղղակի բարձրացնենք Տիրոջը։ Գիտես, ամեն անգամ, երբ որ հավաքվում ենք, ես չեմ ուզում, որ լինի այսպես պաշտոնական ուղղակի հավաքույթ, հերթական հավաքույթը։ Ես ուզում եմ, որ մենք ծարավով գանք Տիրոջ առաջ։ Ես ուզում եմ, որ ամեն անգամ, եւ սա ոչ թե իմ փափագն, այլ Տիրոջ փափագն է, ամեն անգամ, երբ որ գալիս ենք Տիրոջ առաջ, սիրելիներ, Տիրոջ ձայնը լսենք այստեղ։ Տիրոջ հպումը վերաբերենք այստեղ։ Ամեն։ Տիրոջ նորոգությունը գա մեր կյանքերի մեջ այստեղ։ Մեր միտքը լուսավորվի այստեղ։ Մեր սրտերում ինչ որ որոշումներ կայացրած դուրս գանք այստեղից։
Ամեն։ Թույլ տանք ուղակի այսօր էլ, այս պահերին էլ մենք մի քանի րոպե միասին ուղակի աղոթքի մեջ լինենք եւ թույլ տանք, որ Աստված խոսի մեզ։ Թույլ տանք, որ Աստված խոսի մեզ, սիրելիներ։ Գիտես, անհնարին է, որ այստեղ, եթե դու փափագես, Տիրոջ հոգին չհպվի։ Եվ երբ որ Տիրոջ հոգին հպվեց, անհնարին է, որ դու նույնը մնաս։ Անհնարին է, որ ինչ-որ բան չփոխվի քո ներսում։ Անհնարին է, որ որոշումներ չկայացնես ինչ-որ։ Հալելույա Տեր։ Մեծարում ենք քո անունը, Հիսուս։ Շնորհակալ ենք, որ դու այստեղ ես, Տեր։ Շնորհակալ ենք, որ այս վայրի մեջ ես, Տեր։ Շնորհակալ ենք, որ քո հոգին գործում է, Տեր։ Հալելույա, Տեր, մենք մեծարում ենք եւ օրհնում ենք քեզ։ Սուրբ Հոգի։ Հալելույա, Տեր։ Մենք մեր սրտերը բացում ենք քեզ եւ սպասում ենք քեզ։ Ով մեր կենթանի Տեր եւ մեր Աստված։ Օրհնում ենք քո թանկ անուն այս վայրի մեջ, Տեր։ Եվ պատիվ է մեզ համար քո առջև լինելը, Տեր։ Որովհետև եթե դու չլինես, Տեր, սուր է մեր այստեղ լինելը, Տեր։ Իմաստ չունի մեր այստեղ լինելը, եթե դու այստեղ չլինես, Տեր։ Բայց մենք գիտենք, Հիսուս, որ դու այստեղ ես։ Մենք գիտենք, որ քո հոգին այստեղ է։ Մենք գիտենք, որ դու հավիտենական սիրով սիրում ես ամեն մեկիս, Տեր։ Մենք գիտենք, որ դու գին վճարեցիր ամեն մեկիս համար, որ մենք որդիները լինենք քո, որ մենք քոնը լինենք, Տեր, եւ որ մենք քեզ նման լինենք, Տեր։ Փառք ես, Հիսուս։ Հալելույա, Տեր։ Շնորհակալ ենք քո վճարած թանկ գնի համար, որ քո կյանքը դրեցիր, որպեսզի մեզ ունենաս։ Քո կյանքը դրեցիր, որ մեզ մահից ազատես, Տեր։ Քո կյանքը դրեցիր, որ մեր կյանքերը փոխվեն, Տեր։ Որ մեր ընթացքը փոխվի, Տեր։ Որ մեր ճանապարհները փոխվեն, Տեր։ Որ մեր գործերը փոխվեն, Տեր։ Որ մեր արժեքները փոխվեն, Տեր։ Շնորհակալ ենք, Հիսուս։ Հալելույա, Տեր։ Հալելույա, Տեր։ Շնորհակալ ենք, Տեր, որ մենք պատիվ ունենք հետևելու քեզ, Տեր, որ մենք պատիվ ունենք աշակերտներ կոչվելու քեզ, Հիսուս։ Եվ աղոթում եմ, Հայր, որպեսզի ամեն մեկի սրտում, Տեր, ծարավ բարձրացնես այսօր։ Բարձրացրու ծարավ այսօր, Տեր։ Օ կենթանի Աստված, կենթանի ու զորավոր Աստված, բարձրացրու ծարավ այսօր, նորոգիր ծարավ այսօր, Տեր։ Ով զորած Տեր, խնդրում եմ, որ ամեն չորություն վերցնես, Տեր։ Ամեն մտքի խավարում հեռացնես, Տեր։ Հալելույա, Սուրբ Հոգի։ Նորոգիր այսօր, Տեր։ Նորոգիր այսօր, Տեր։ Նորոգիր այսօր, Տեր իմ Աստված։ Քաշիր դեպի քեզ մեր սրտերը, Տեր։ Եթե մեր սրտերը հեռացել են քեզանից, Տեր, քաշիր եւ նորից մոտեցրու, Տեր իմ Աստված։ Այո, Տեր, դու այն Աստվածն ես, որ կոտրված եղեգը, Տեր, չես կոտրում, այլ վերականգնում ես, որ պլպլացող պատրույկը չես հանգցնում, այլ նորից բորբոքում ես կրակը, Տեր։ Օրհնյալ լինի քո անունը, Տեր։ Բորբոքիր այսօր քո կրակը, Տեր, ամեն մեկի սրտում, Տեր իմ Աստված։ Նորոգիր ամեն կոտրված սրտերը քո ներկայության մեջ, Տեր իմ Աստված։ Մոտեցրու ամեն հեռացած սրտերը, Տեր, դեպի քեզ, Տեր Հիսուս։ Հալելույա, Տեր։ Թող քո ձայնը, Տեր իմ Աստված, հնչի մեր սրտերի մեջ։ Հալելույա, Սուրբ Հոգի, թող քո ձայնը գա մեր սրտերի մեջ հիմա, Տեր։ Բաց մեր հոգու աչքերը, բաց մեր հոգու աչքերը, Տեր։ Բժշկիր մեր տեսողությունը հոգու, բժշկիր մեր տեսիլքը, Տեր իմ Աստված։ Ուղղիր մեր հայացքը դեպի քեզ։
Հալելույա Տեր։